Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի հոգաբարձուների խորհրդի նախագահ Տիգրան Ավինյանն ուսանողների հետ Սթարմուս միջազգային գիտական փառատոնին է մասնակցել։ Ավինյանը կարևորել է Սթարմուսի նման փառատոնների կայացումը մեր երկրում և նկատել, որ դրանց շնորհիվ ակտիվանում է կյանքը քաղաքում։ Ավինյանին ուրախացրել է երիտասարդների հետաքրքրությունը գիտության նկատմամբ և երաժշտական ճաշակը։ Նա ուսանողների հետ մասնակցել է նաև Սթարմուսի դասախոսությունների։ Սթարմուսը առհասարակ կարծում եմ մեր քաղաքի համար, մեր երկրի համար շատ նշանավոր իրադարձություն է եւ նմանատիպ իրադարձությունների շնորհիվ է, որ այսպես ասած այդ քաղաքային կյանքը, քաղաքային վայբը երիտասարդությունը զգում է եւ մենք վերջին տարիներին բավականին որակյալ նմանատիպ ոչ կոնկրետ Սթարմուս, բայց այլ տեսակի միջոցառումներ ունեցել ենք, իսկ Սթարմուսը գիտության եւ արվեստի միախառնություն է եւ մենք պոլիտեխնիկական համալսարանը նաեւ հանդիսանում է գործընկեր Սթարմուսի եւ մեր 150 ուսանողներ մասնակցել են տարբեր դասախոսությունների, մասնակցել են համերգներին եւ հնարավորություն են ունեցել այն երիտասարդները, ովքեր որ վաղը լինելու են այս երկրում որոշող անձինք, շփվել մարդկանց հետ, ովքեր որ շատ բան են արել այս աշխարհում և մեծ փոփոխությունների հեղինակներ են։